Меня зовут Енок. Я родился в селе Муджахеты. И у меня учился вот в этом школе, в Муджахетском 8-летнем. Потом учебу закончил Самарский архитектурно-строительный институт. У меня всегда была идея в детстве построить тепличное хозяйство. Когда все это я закончил, я потом приехал с России сюда и работал главным инженером электросети на 10 лет. После того, как я вышел из работы, у меня вот эта идея хотел превратить в жизнь. Поскольку у нас в Ахакалаке монокультуры всегда сажали картошку, для этого у меня появилась новая идея построить тепличное хозяйство. Чтобы построить тепличное хозяйство, всегда надо учитывать некоторые факты. Бесплатное отопление было, чтобы электроэнергия или газ, или где бесплатно, там рентабельно построить тепличное хозяйство. А поскольку у нас нету такой теплоэлектростанции, атомной электростанции, где тепло бесплатно, для этого у меня появилась идея вместе с тепличным хозяйством построить солнечную станцию, чтобы энергия была бесплатна. Ախալքալաքի շրջանի փոքրիկ Մուրջախետ գյուղում ապրող Ենոք Բաբաջանյանը սեփական ուժերով իրականացրել է երկար տարիների երազանքը ստեղծել իր սեփական ջերմոցային տնտեսությունը։ Նրա նախաձեռնությունն այսօր դարձել է համայնքի համար ոգեշնչման օրինակ։ В общем, այսօր ես կուզեմ խոսել եմ մասին, ինչպես մարդը պետք է սկսի իր բիզնեսը Ախալքալաքում եւ Նինոցմենդաում, մեր ռեգիոնի համար սպეციფიչսկի երկուսն ռայոնն են, դրա համար ես կուզել եմ մեր երկու խոսք խոսայի այդ մասինն։ Մեր երիտասարդները ընդհանրապես շատ պոտենցիալ ունին, լավ կարագետ երիտասարդներ կան, ավելի այսպես մարդիկ կան, որոնք կուզեն իրենց բիզնեսը ստեղծել, բայց բիզնես բնակավարում այդքան սպեցիալիստներ չեն։ Դրա համար իրենց կողք չի ստացվում։ Սաղը գուզեն հեշտ փառ աշխատել, հեշտ փող աշխատելը մի քիչ ուրիշ ձևի բանյատիա է։ Դրա համար պետք է մարդը ինչ-որ գիտելիքներ ունենալ։ Բիզնեսը ստեղծելու համար ընդհանրապես ամենամեծ մինուսն է որ մեր երիտասարդության вообще մեր ժողովրդի մեջ որ փող է պետք։ Հատուց կսկսեն բիզնեսը, բայց ընդհանրապես բիզնեսը սկսելու համար փող ընդհանրապես պետք չէ։ Փողը ամենավերջում է պետք։ Առաջինը պետք է իդեան, միտքը, գաղափարը, որ ինչ կուզես ստեղծել։ Օրինակ ես ստեղծել եմ ջերմոցային խազայստվա, չէ, մարդ կա կստեղծե, ասենք, մոյկա գշինը, մեկը հացիփուր, մեկը բաների գործարան, չէ, դա է իդեան, որից սկսես, ինչի օրինակ тепличное хозяйство, ինչի, ասենք, հացիփուր կամ եսիմ ինչ։ Այսինքն եթե կա կարիք, եթե շուկան կարիք ունի, այդտուց պետք է գալ դուրս ու անցնել։ Բիզնեսը տարբեր ձևի կա փոքր բիզնես, կա միկրո բիզնես, կա սրեդնի, կա մեծ բիզնես։ Այդ ամեն ինչը պետք է մարդու ուղեղի մեջ աշխատի, ամենագլխին ինչն է, որտեղ այդ ամեն ինչը երբ գլխուդ մեջը գա առնես, այն ժամանակ պետք է обязательно создавать бизнес-план։ Եթե բիզնես-պլան չունես, քեզի բիզնեսը ստեղծելը շատ դժվար է։ Իրանն ինչ է ներկայացնում բիզնես-պլանը։ Բիզնես-պլանը ներկայացնում է որտեղից պետք է սկսես, որտեղ պետք է վերջացնես։ Նա զրոյից սկսել է բիզնեսը, կառուցելով ջերմոցը սեփական միջոցներով եւ անդադար աշխատանքով։ Չնայած գյուղական պայմանների դժվարություններին, նա քայլ առ քայլ ձևավորել է այնպիսի միջավայր, որտեղ հնարավոր է ամբողջ տարվա ընթացքում մշակում իրականացնել։ Ջերմոցի բերքը ուրեմն երկու ջերմոցում ես շիտիլները տնկում եմ 1000 հատ։ Ամեն մեր շիտիլը տալիս է բերք մոտավորապես 10-ից 12 կիլոգրամ ամեն մեր տնկին։ Եթե общий մասշտաբով հաշվենք օրնամ, պետք է 10-ից 12 տոն պոմիդոր տա ինքը լոլիկ, վարունգել կա, ասենք թե եթե մարդիկ ընդհանրապես 50%-ը տեղում գալիս գնում են, այն մնացած 50%-ը օգտավոյ
խանութներ կամ շաուրմաները, ինքը իմ արտադրած պրոդուկցիան մի քիչ ավելի համեղ է, միսիստի է կսեն օրնամ, չէ, մեջը բանալան շաուրմաներու ժամանակ մեզ նոպետ են օրնամ, որպեսի ջուր չեղնի, ստարացը կեղնի, նո ինձ են գանեն այդ պամիդորը, շաուրմանոցները, կաֆեները, մեկ էլ խանութները, օգտավերներում, եթե իստեղ ինչ-որ բան կեղնի, շատ կեղնի բերքը, այդ ժամանակ օրեկան մոտավորապես մի 50-ից 60 կիլո հազնում են այդ խանութները, մնացածը տեղում է ռեալիզացիայում։ Ջերմոցում նրանք մշակում են էկոլոգիապես մաքուր բանջարեղեն, առանց քիմիական հավելումների։ Նրա գլխավոր նպատակն է փոխադարձ վստահության վրա հիմնված արտադրություն կազմակերպել եւ գյուղի բնակիչներին ապահովել առողջ սնունդով։ Իմ բիզնեսը կոչվի գանտանիական բիզնես, աշխատում ենք ես, կինս եւ երկու երեխաներս նա։ Աշխատանքը ինքը ֆիզիկապես ասենք շատ տրուդայոմքի չէ, բայց ամեն օրվա պարտադիր աշխատանքներ կան։ Մշակելը, կտրելը, ծաղիկներուն աշելը, հիվանդությունների դեմ պայքարը պետք է ամեն օր մասնակցել, քանի որ ինքը ինովացիոնի տիպ ջերմոց է։ Ասենք բաներ կան ավտոմատիզիրված է, ջրելը, պրավետրիվետենելը, տակոտը, պաղոտը, ծրդի ժամանակ փակելը, բացվելը, սա ինքը կոմպյուտերը ինքն է կատարել, բայց ընդհանրապես տերևներուն աշել, դեղորյակ, եսի մտպես բաներ, արդեն պետք է ամեն օր մտնես, այնտեղ ռուսերեն կսեն պասինկաները ամեն օր պետք է հանես, որ ինքը չվայրենանա ու հատկապես մեր ճյուղին վրա հելի ու պամիդորները իր բերքատավությունը նորմալ է անում։ Այսօր նրանց ջերմոցը ոչ միայն եկամտաբեր բիզնես է, այլ նաև գյուղական տնտեսության զարգացման օրինակ է։ Նա նախատեսում է ընդլայնել արտադրությունը եւ ներգրավել նաև երիտասարդներին, ցույց տալով, որ սեփական ուժերով ստեղծած աշխատանքը կարող է դառնալ կայուն եւ հաջողված ձեռնարկություն։